Ուրեմն, պարոն Փաշինյան, խնդրում եմ մյուս անգամ չփորձել վիրավորել ինձ, այդ ճամարտակել է, դուք եք ճամարտակում, ես խոսում եմ իմ դիրքորոշումներն եմ ասում։ Մեկ ճամարտակել է, ուրեմն Պետրոս, դիտողություն արեք, առաջինը ինքն է վիրավորում։ Նոր ես անում եմ, ձայնից կտրում եք, հավասար պայմաններ է պետք պահել։ Մեկը, ուրեմն շատ հետաքրքիր է, քաղաքացիական պայմանագիրը հսկայական այդքան գումարներ են ծախսում նախընտրական քարոզչության, ահռելի, եւ այդքան ասում եմ մենք աշխատավարձով ենք ապրում։ Այդքան գումարները շատ հետաքրքիր է, որտեղից նրանց։ Երկրորդը, կեղծ ձայնագրություններով Դանիել Հովհաննիսյան, որը ինձ համար նույնն է, ինչ որ ՔՊ-ն, հրապարակում է կեղծ ձայնագրություններ, առանց ստուգելու, առանց ճշտելու, տարածում են, սա նշանակում է շատ մեկ բան, որ մենք անցնում ենք խորհրդարան եւ այսքան թիրախավորումների տակ ենք ընկել։ Եւ մյուսը, ինչ վերաբերում է արդեն այդ քաղբանտարկյալին, նախ այս հաց բերողի հետ կապված, որ հիմա այսպես ինքը շահարկում է, ես շատ ցավում եմ, որ ժամանակին ես շատ ցավում եմ, որ ժամանակին նա մահացել է, բայց պետք է իմանալ ումից ինչ ակնկալել։ Այդ նույն Փաշինյանը զանգում էր, երբ որ ես մարդու իրավունքների պաշտպանն էի, խնդրում էր, որպեսզի այց իրականացնեմ, եմ տեղեկություններ տամ, մենք ամեն օր էինք այցը իրականացնում, թե ինչ վիճակում է Արթուր Սարգսյանը։